Քամու պատճառով բարձրավոլտ էլեկտրասյունն ընկել է Ախուրյանի Մհեր Մկրտչյան փողոցի 6-րդ տան վրա, վնասելով տանիքն ու միջանցքի առաստաղը։ Ընտանիքի անդամներն աղմուկից են արթնացել։ Դուրս եկան, կես վիսակավորտը շրջվավ, ընկավ, կայծակ, ընդեղ հայերեն պրաբիտ է, ինչ է, անանջիս վիճակ, ու անպատիրը խնդրեմ, տեսեք, ընջել է, ծադի տունը իջել է վար։ Չերեկա ասպես հեղանագիր, ասպես լավ, իշերը արդեն մախեց, էլ կարգուտ, էլ քամի, էլ հոտորի։ Իշերը մարավ, ու պրզանք, էլ բան չէ, հարավոտ էլ են, միատել են, որ իսպես բան է, իյարգ է պետի վերանորոգեք նոր, այդպես չի կարելի, սմարդկանց դուսը քյորպայերախի տերեն։ Համայնքի մի մասը հոսանքազրկված է։ Տեղում էին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության աշխատակիցները։ Նրանք հորդորում էին տանտիրոջը սեփական միջոցներով վերացնել վնասի հետևանքները, խոստանալով, որ կփոխհատուցեն, սակայն համաձայնության չեկան։ Մի եկել ես, ես հանեմ իմ։ Ես սпасեմ, կուկա ձեր գիտեցած մարդ, ձեզ ինքան չէ։ Սանվելին գիտեք, որպես աշխատող, ինչ գիտեք Սանվելին։ Սանվելը Ախուրյանի ցանցի ինժեներն է, ինչի՞ չիրեք, այդպես հարցերը լուծողը։ Մեր հարցերը մեզի հիմնական բանը։ Դե իմ հարցս իմ տուն է։ Սա հերթականությունը, մենք ավելով նման խնդրի մեջ չենք հարազան։ Իսկ ձեր եկած ղեկավար մարդու կոնկրետ հարցավիցին կով է, ինչ ճղբրի, հա, հետո։ Ասել է լավ է, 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 ասում են դու վերանորոգ է, մենք վնասը հատուցենք։ Ես է չեմ համաձայնում, ասեմ վնասս հատուցեք ձեր գործը երեք։ Կարկուտը վնասել է նաև ախուրյանցու բերքը, հիմնականում տուժել են բազուկի դաշտերը։ Ես սիպտագը պետք է լինի ամենաքիչը 5 կիլո, բայց ինքը արդեն կարգուտ է նված տեսնարան, որպեսզի նա առաջ չգա։ Սեղանի ճակնդեղը, ջազարը, կարտոֆիլի ու շատ սորտերը դեռևս խիստ վնասվել են, վաղահասերը կարելի ասել, որ այդքան շատ չէ, վնասը որովհետև արդեն հասունաց է, կարելի ասել հասունացման փուլն ավարտվել էր, իսկ ուշած սորտերը կարտոֆիլի բավականին վնասները շատ են, որովհետև նոր սկսել է ինքը հասունացման այդ փուլն էր։ 2 հեկտարին մոտ է, մենք գալիքներ ունենք, որ այս տարի շատ լավ պետք է լիներ անձրևների պատճառով, այն էլ կարգուտը տեսնում եք ինչպես է վնասել ամբողջ դաշտը, որտեղ մենք ներ ենք դրել մոտավորապես 1 000 000 դրամի չափով և չիտենք ինչ է լինելու։ Վերականգնվի է, բայց վերականգնվելուց առաջ նախ պետք է պայմաններ, պետք է նորից բարադանութ կնվի, որը հիմա ճարելը շատ դժվար է, նուր տեսից են բերում է Ռուսաստանից հիմնականում, որի մեկ պարգա աժե 8000 դրամ, իսկ տեղ ամենաքիչը 10-12 մեշոք պետք է։ Հանձնաժողովը վնասները 1-1 գրանցում է։ Համայնքապետը մարզպետարան կներկայացնի։ Ուսումնասիրություններ են իրականացվում նաև Ախուրյան համայնքի մյուս բնակավայրերում։ Նազել Ելբակյան, Խան Հովանիսյան, այսօր։